Երևանի կենտրոնում կարմիր գծերում կայանելու համար առաջին 2 ամսում տարեկան 160 000 դրամ վճարել է 3750 Բ գոտում, Արաբկիրում 24 000-ը 3900 քաղաքացի։ Մինչև կենտրոնում կայանման վճարի 10 անգամից ավելի, իսկ Արաբկիրում 2 անգամ թանկացումը 12000 դրամ կարմիր գծերի համար, օրինակ 2023-ի հունվար-փետրվարին վճարել էր 35500 վարորդ։ Սա ցույց է տալիս, որ տարեկան վճարը, այսինքն հիմնական ավտոկայանատեղից օգտվողների ընդամենը 10%-ն է շարունակել վճարել, եւ մնացածը տարեկան վճարից չեն օգտվել, վճարի դրույքաչափից։ Սա էլ հենց ինքնին ցույց է տալիս, որ մարդիկ ընտրել են բացառապես անհրաժեշտության դեպքում օգտվել վճարովի ավտոկայանատեղերից եւ օգտվելիս վճարել ավտոկայանատեղի վճարի այլ դրույքաչափ։ Թեև կենտրոնում կարմիր գծերում կայանելու համար տարեկան փաթեթ ձեռքբերածների թիվը կտրուկ նվազել է, սակայն համայնքային բյուջե մուտքերն ավելացել են։ Միայն Ա գոտու համար այս տարվա 2 ամիսներին 600 միլիոն դրամ է հավաքագրվել, Բ գոտու դեպքում մոտ 93.5 միլիոն։ Այն դեպքում, երբ ամբողջ 2023-ի ընթացքում տարեկան փաթեթի համար վճարվել էր 551.5 միլիոն դրամ։ Քաղաքապետարանը բազմիցս հայտարարել է, որ գոտիավորման և թանկացման հիմնական նպատակը կենտրոնի բեռնաթափումն է։ Որվա տարբեր ժամերին հնարավոր է ավտոկայանատեղերում ազատ տեղեր գտնել և տրանսպորտային միջոց կայանել, որը նախկինի համեմատ դա բացառվում էր։ Եթե քաղաքային իշխանությունը անկեղծ լինի, փոփոխություն հենց նրա համար էր իրականացվում, որ քաղաքային բյուջեում լրացուցիչ գումարներ հավաքագրվեն, որը իր նպատակին ծառայեց, այո։ Կանատեղի թանկացումը զարգացած ոչ մի երկրում բեռնաթափման կոմպոնենտ չի հանդիսացել եւ չի կարողացել այդ խնդիրը լուծել։ Քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետի պաշտոնակատարը հակադարձում է, քաղաքացու գրպանը մտնելու միտում չեն ունեցել։ Դրա օրինակներից է Կիրակի օրերին կայանումն անվճար դարձնելու ավականու որոշումը։ Սա սահմանափակման գործիք է, ավելի շատ դիտարկվել եւ 10 անգամ ավել բարձր դրույքաչափ սահմանել, հենց միտված է եղել դրանով, որ քաղաքացիները չօգտվեն վճարովի ավտոկայանատեղերից և դեպի կենտրոն կան այլ տրանսպորտային միջոցներով, մասնավորապես հասարակական տրանսպորտով։ Ես ասում եմ, քաղաքապետարանը տվել է ձեզ մետրո, գնացեք ուրիշ տեղ կանգնեք անվճար, եկեք շատ ավելի ժանալնելու, քան թե այդ տարին 160 000, եթե չեք ուզում ձեր գրպանը մտնեք, մի վճարեք, կա այլ ընտրանքը։ Քանի դեռ կա այլ ընտրանքը, համարել, որ իրանք ձեզ ստիպում են վճարել, դա քիչ լուրջ չի։ Վարորդների իրավունքների պաշտպան Արտակ Խաչատուրովը նշում է, եթե հունվարին կենտրոնում կայանած մեքենաների նվազում նկատվում էր, ապա փետրվարին իրավիճակը փոխվեց։ Մարդիկ ժամավճարով են կանգնում, այսինքն համակերպվել են այդ մտքի հետ, հասկացել են, որ ոչ փորձնական չի, այլ տրամադրված են ամբողջ տարին այդպես լինելու, ադապտացվել են։ Քաղաքապետանում վերլուծություն են արել ժամային դրույքաչափով վճարումների թիվը, նախորդ տարվա համեմատ աճել է 20-ից 30%-ով։ Եթե 90%-ը հրաժարվել է տարեկան դրույքաչափից, այդ մարդիկ, այդ տրանսպորտային միջոցների վարորդները միանշանակ իջնում են կենտրոն, բայց հստակ տրամաբանված է, որ իրանք մշտական չեն իջնում, այլ իջնում են խիստ անհրաժեշտությունից ելնելով, եւ տվյալ տրանսպորտային միջոցների իջնելուց օգտվելու են դրույքաչափերի այլ տարբերակներից։ Ճանապարհային երթևեկության անվտանգություն եւ վերահսկողություն հասարակական կազմակերպության ներկայացուցիչ խոսքով այս քայլը բարեփոխումների փաթեթի գործողություններից ընդամենը մեկն է։ Հասկանալի է, որ կենտրոնը թեթևացնել անհրաժեշտությունը, հասկանալի է, որ դրա համար պետք են բազմաթիվ քայլեր, ու դրանցից մեկը նաեւ թանկացումներ, ընդ որում ինչքան էլ մեր ժողովրդը դա փորձի ներկայացնի որպես սեգրեգացիա, որպես ինչ-որ տարբերակում հարուստների եւ աղքատների, բայց այդ նույն թեզը առաջկաշողների համար լրիվ նորմալ է, որ կենտրոնում եւ տների վարձակալությունը թանկ եւ տների գներն է թանկ, այսինքն միշտ էլ սա աշխարհում ընդունված է, կենտրոնում ավելի թանկ է, քան թե ծայրամասերում, դա նորմալ է։ Փորձագետները նշում են, որ դրույքաչափերի բարձրացումից հետո կենտրոնի բակերը դարձել են անվճար կայանատեղիներ, եւ շատերը հենց բակերի հաշվին են բեռնաթափում վճարովի կայանատեղիները, իսկ որ հատվածներում չկա տեսախցիկ, երկրորդ գիծ կանգնողներն են բարձրացնում երթևեկը։ Փորձագետները բեռնաթափման իրենց տարբերակն են առաջարկում։ Քաղաքային իշխանությունը պետք է երթևեկության կազմակերպման փոփոխություն իրականացնի, օրինակ միակողմանի փողոցներ շատացնի, դեպի աջ երթևեկությունը զարգացնի, արգել են որոշ հատվածներում կայանելը, որ լրացուցիչ երթևեկելի գոտի ավելանա։ Բեռնաթափման ծրագրի առումով կա ընդամենը մի տարբերակ, դա կենտրոնում ու կենտրոնի մուտքերի մոտ սարքել
վճարովի կայանատեղ էր շինություններով։ Բարձրահարկ ու ստորգետնյա դա միակ տարբերակն է։ Բարձրահարկ կայանատեղի կառուցելու միտք քաղաքապետարանն ունի, նախատեսում են առաջիկա տարիներին առնվազն 1-2-ը կառուցել։ Կենտրոնի բեռնաթափման համալիր գործողություններից մյուսը օրինակ բեռնատար տրանսպորտային միջոցների փոքր կենտրոն մուտքի ժամային սահմանափակման կիրառումներ։ Վազգեն Հարությունյանը վստահեցնում է, որ մարտից վերահսկողությունը խստացվելու է, սկսելու են տուգանել։ Վարորդների իրավունքների պաշտպանը մինչդեռ այս փոփոխությունից էլ մեծ ակնկալիք ունի։ Բացարձակապես ոչ մի բան չի փոխվել։ Փոխվել է ընդամենը մի բան, երբ որ թանկացրեցին գտան նշման որակը լավացրեցին, կարմիր գծանշման, ի տարբերություն դրա սպիտակ գծանշում չկա։ Քաղաքապետարանի պաշտոնյան համալիր գործողությունների շարքում հաջորդ բարեփոխումն է ներկայացնում, որը կարմիր գծերի վճարների թանկացման հետ ուղիղ կապ չունի, բայց կենտրոն հասնելու համար այլ ընտրանք է։ 2023 թվականին որոշ փողոցներում ներդրվեց առանձնացված ավտոբուսային գծեր, 24 թվականին դրանց քանակը բավականին շատանալու են, և տվյալ գծերի ավելացումը բերելու է մասնավոր տրանսպորտային միջոցները ավելի շատ են կանգնելու փողոցում, և այսպես կոչված խցանումների մակարդակը ավելի է բարձրանալու։ Սա տրամաբանությունը հետևյալն է, որ մեր մոտեցումը այն է, որ եթե դու ցանկանում ես երթևեկել ավելի ապահով, արմերելի հարմարավետ և ավելի արագ, դու պետք է օգտվես հասարակական տրանսպորտից։ Կարմիր գծերը թանկացնելուց առաջ պետք էր տրանսպորտային բարեփոխումն ավարտին հասցնել, նոր սկսել բեռնաթափման գործընթացը, քաղաքային իշխանությանն ուղված մյուս քննադատությունն է։ Քաղաքապետարանում ընդունում են խնդիրներ կան, անում են ամենը ժամ առաջ դրանք լուծելու համար։ Արդեն գից մտած 30 նոր ժոնգտոնգերը, ինչպես նաև 171 նոր ավտոբուսները, որոնց մրցույթը նախատեսվում է ամփոփել առաջիկայում, կլուծեն խնդիրների մեծ մասը։ Ենթադրում եմ, տարեվերջին մենք ունենանք զգալի փոփոխված պատկեր հասարակական տրանսպորտում։ Միաժամանակ քննարկվում են ֆինանսական միջոցների ձեռքբերման մասով, որը պետք է ուղղվի 18 մետր երկարությամբ ավտոբուսների ձեռքբերման համար, այսինքն այս մասով աշխատանքներ տարվում են։ Իմ շրջապատում բոլոր մարդիկ, ովքեր որ ասում են, որ տրանսպորտի հետ վիճակում չի, վերջին անգամ տրանսպորտից օգտվել են, ասենք մի 5 տարի առաջ։ Ես ամեն օր համարյա օգտվում եմ։ Ես ասում եմ, հա, իհարկե այն վիճակում չի, որ ես կուզեի, բայց նաև այն վիճակում չի, ինչ 2-3 տարի առաջ։ Բարեփոխումներն իրենց էֆեկտիվությունը ապացուցում են երկարաժամկետ կտրվածքում, նշում է քաղաքապետարանի պաշտոնյան։ Մեկնարկը տվել են, շոշափելի պատկեր կլինի ռեֆորմի ավարտից հետո։ Մուշեղ Իսախանյան, Էդմոնդ Հակոբյան, Ժիրայր Հաբեթյան, Գևորգ Նահապետյան, Կիրակնօրյա լուրեր։